փոփոխությունը ընտրությունների լեգիտիմության վրա ավելի շատ իրավական, քաղաքական հետևանք կունենա։ Լեգիտիմության տեսանկյունից այն, որ հավասարության տեսանկյունից սկզբունքը հիմնարար խաթարվել է իրենց այս վարքագծով, իրենք ի դեպ չեն էլ թաքցնում։ Ես մի քանի ելույթ հասցրեցի լսել, մարդիկ ուղիղ ասում են, որ սա ինչի համար է արվում։ Այսինքն այստեղ նույնիսկ չեն էլ թաքցնում։ Իրենք այս պահի դրությամբ ունեն սահմանադրական օրենք փոփոխելու անհրաժեշտ ձայներ, անում են դա։ Այսինքն այդ միջամտությունը անում են։ Իսկ այդ միջամտության դեմ լավագույն հակազդող, զսպող գործիքը, հարգելի գործընկերներ, ժողովրդավարությունը դա ցույց է տվել որն է։ Ժողովրդավարությունը։ Դա ժողովուրդն է իր իշխանության իրացմամբ։ Իսկ ժողովրդից ազդակները կարծում եմ առավել քան հստակ են։ Իրենք նաև պնդում են, որ սա ընտրությունները կամ ընտրապայքարը ոչ թե անձերի, այլ գաղափարների շուրջ։ Հարգելիներս, եթե նման երևույթ կա 2026 թվականի փետրվարի դրությամբ, երբ այս պահի դրությամբ հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյան, եթե չեմ սխալվում, երբ հրամանագիրը ընդունում էր, դրա մասին չգիտեին։ Այդ հրամանագիրը ընդունվելու պահից, օրինակ, հիմա եթե ես բարեգործություն անեմ մեկ մեր հայրենակցի համար, ով դրա կարիքը ունի, կգան քրեական գործ կհարուցեն եւ դուք կտեսնեք մի դաժան տեսանյութ բավականին բամբ ձայնով, որտեղ կհրապարակվի, որ խախտվել է բարեգործության արգելքը։ Հա, դրա հիմքն էլ հանդիսանում է Վահագն Խաչատուրյանի ընդունած հրամանագիրը։ Բա այդ հրամանագիրը այս դեպքում չի աշխատում։ Այլ կերպ ասած, իրենք նաև նսեմացնում են նախագահի հրամանագրի ինստիտուտը, բայց իրենց թիմակիցն է, երևի իրենք այդտեղ խնդիր չեն տեսնում։ Միտում որպես այդպիսին ակնհայտ է ամեն կերպ վախին արձագանք։ Ես հասկանում եմ, որ դա է ի վերջո մարդկային իմաստով կարելի է հասկանալ, քաղաքական իրավական առումով սա խայտառակություն է։ Հիմա դուք կներկայացնեք իրավա Չէ, ես վիճաբանության մեջ չմտնում։ Իրավական դաշտում հիմա կնշեք, դուք կոնկրետ ինչ խնդիրների առաջ եք կանգնելու, դուք կարողանալու եք փոփոխել, օրինակ, պարզապես ուժեղ Հայաստան առանց Սամվել Կարապետյանի հետ եւ մասնակցել ընտրություններին։ Գիտեք, ես կարծում եմ, թող լինեն համապատասխան իրավական ռեժիմները, ի վերջո, տեսեք, օրինակ, երևի ծայրահեղ անհավանական մի բանն է, որ մենք միասին այսօր կարողանանք թռնել լուսին, չէ՞։ Օրինակ, բոլորով ապրիլի 7-ի առթիվ թռնեինք լուսին։ Այդ աստիճան անհավանական երևույթ է, օրինակ, որ Խաչատուրյան Վահագը, հանրապետության նախագահը, 3 օր հետո ստորագրի այս հրամանագիրը եւ այն ոչ մի իրավական հետևանք չենթադրի։ Կամ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը առաջնորդվի այն օրինականության կանխավարկածով, որ հետադարձ ուժի արգելք կա, վատթարացնող նորմ կա, մարտի 31-ից այլևս այս դաշինքը փաստ է եւ այլն։ Սենց անհավանական երևույթները, որոնք 0.1%-ի տրամաբանությամբ են, բայց հնարավոր է, չէ, գոյություն ունենան։ Եկեք այդ փոքր ժամանակը սպասենք, այնուհետև հստակ դիրքորոշումը կներկայացնենք։ Ենթադրվում է, որ փոփոխությունները կընդունվեն։ Ինչպես, ինչ անվանումով է դաշինքը մասնակցելու եւ մեկ էլ մի հարց, հա, պարոն Վարդևանյան, տեսնում ենք, որ Ուժեղ Հայաստան Սամվել Կարապետյանի հետ դաշինքը Սամվել Կարապետյանի հենց լուսանկարով է ներկայացվում համացանցում, այլ տեղերում։ Հնարավոր է, որ այս փոփոխություններով նաև լուսանկարը, որպեսզի չանձնավորվի, պահանջվի լուսանկարով։ Ես նույնիսկ կարող եմ ասել, որ եթե օրինակ հիմա դուք ոստիկանության ծառայողների եւ հատկապես Երևանի քաղաքապետարանի ծառայողների մոտ ձեր բջջային հեռախոսի վրա երկար պահեք Սամվել Կարապետյանի լուսանկարը, հնարավոր է ձեր բջջային հեռախոսը առգրավեն, նույնիսկ կալանավորեն ձեր բջջային հեռախոսը։ Նման հնարավորություններ կարող են լինել, ամեն ինչ էլ կարող է լինել, բայց այլ հարց, որ այդ ամեն ինչի դեմ ամենակարևոր կանխարգելող գործիքը դա ժողովրդի վստահությունն է, ժողովրդի ձայնն է, ժողովրդի դիրքորոշումն է, որի վերաբերյալ հստակ ազդակները կան։ Ի դեպ, հենց այդ հստակ ազդակներին ի պատասխան է, որ այս օրով նման աբսուրդային օրենսդրական նախաձեռնություն են բերել, որովհետև իրենց թվում է, եթե դաշինքի մեջ չօգտագործեն Սամվել Կարապետյան անունը, դրանից ինչ որ բան է փոխվելու։ Այն, որ փոփոխությունները գալիս են, այն, որ հստակ է, իրենց պատկերացումն է դա, իրենց պատկերացումն է դա, որ Եթե բան չի փոխվելու, այս ամեն ինչ ինչի առթիվ եք կազմակերպել, դե գնացեք այդ անունով։ Տեսեք, ի վերջո մենք ունենք ընտրական օրենսդրության սկզբունքներ, չէ՞, հավասարության սկզբունք։ Դա իրենից ենթադրում է, որ չի կարելի անել ապօրինություն։ Ապօրինությունը անում են, դրա վերաբերյալ գնահատականը տալիս ենք։ Ավելին, քաղաքական որոշումը իրավական հետևանք ներկայացնող կայացրել էինք, ներկայացրել էինք։ Արդեն այլևս մի հատ պատկերացրեք, օրինակ, հանրությանը արդեն նման ձևով տեղեկատվությունը հասու է դարձել։ Ոնց կարելի է միջամտել, ժողովրդի իշխանության, ընտրողի, հանրության իրացման, իրավունքների իրացման գործընթացին, բայց այս իշխանությունը դա էլ է անում, այսինքն այլ կերպ ասած, եվրոպական ստանդարտների, մեր օրենսդրության ստանդարտների նկատմամբ սա պարզապես նսեմացնող վարքագիծ է։ Քավլիցի, նորից կկրկնեմ, փոփոխությունները գալիս են։